Այսօր մենք կանգնած ենք երկիր կորցնելու, հայրենիք կորցնելու վտանգի առաջ։ Մենք պետք է դուրս չտանք։ Այսօր քիչ ենք հավաքվել, շատ ենք հավաքվել, կապ չունի։ Բոլորը իրենց ընտանիքներում զգում են իրենց կայարաններով, որ պետք է այն աշխատասենյակում նստածը, որը գրկել է այդ բազկաթոռը, պետք է արագ հեռանա։ Մենք խոսում ենք տևական ժամանակ մեր սահմանային տարածքների կորստի մասին։ Մեր իշխանությունները ըստ էության չեն մասնակցում մեր երկրի սահմանների սահմանազատմանը և սահմանագծմանը։ Բացակա են նրանք, բացակա։ Այո, թուրքն է տնորինում, ադրբեջանցին է տնորինում, բայց զուգահեռաբար միայն խայտառակ բան է կատարվում մեր երկրում։ Այսօր մենք տեսնում ենք, որ տնտեսությունը գահավիժում է, այսօր դրամի փոխարժեքը գահավիժում է, այսօր մենք չգիտենք մեր պահուստը կենտրոնական բանկի ինչքան է, ռեալ, և մենք չգիտենք, թե ժողովուրդը ինչքան է աշխատանում։ Փետրվարի 1-ից 3 դրամով էլեկտրոէներգիան թանկանում է, դա բացատրվում է նրանով, որ իբր 2020-ին և 2019-ին մենք ռուսական վարկը չենք կարող ասել ճիշտ օգտագործենք և կորցրել ենք ատոմակայանի, ուրեմն վերասիրման աշխատանքները, սենց կարանք շարունակենք, ասինքն գնում ենք սոցիալական փլուզման ճանապարհով։ Ես չգիտեմ, 1-2 ամիս հետո թոշակները, աշխատավարձերը կարողանալու են տան, թե չէ, և ով պետք է պատասխան տա դրա համար։ Սիրելի ժողովուրդ, ամեն մեկը այսօր, որ նստած ենք մեր տներում, մեր բնակարաններում, մեր օջախներում, պետք է ոտքի կանգնենք, դժվար է, ծանր է, եղանակը և այլն, բայց մենք հայրենիք ենք կորցնում, պետք է ընտանիքներով, բոլորով գալ այստեղ և վերջնական հարված հասցնել, ճնշում գործադրել և այս հարցը անպայման լուծվելու է։